Բարև հայեր։ Երեկ, ասենք, միամիտ պես պատահաբար մի հատ կար, անդադ ես առաջ իրան ամենահայրենասերներից կհամարեի, հետո հետեն բաներեցի, թարգեց էլ չէ, հետևե չէ, լսե, որովհետև իրա տակտիկան իմ դուրս չէր կա, ասենք խոսքի իրա հետևողները ինձի կներեն, ասենք ես ոչ թե վատ բանը կսեմ օրա իրան խոսքի իրան փչացնելու համար, այլ որ իրա սխալները ճշտենք, միգուցե այդ մարդը շեղվել է էլի ճիշտ ճանապարհից, իրա տակտիկան է, ասեմ որ անընդհատ եղավ, էս համարյա իրա ասելով 1900 հատ տեսանյութեր է հանե, բայց սա տեսանյութերը նույն բանն է, տարբերություն չկա, միշտ նորություններ, ասենք, բանը քննադատ է, ես իմ վերլուծումներ կենե, որը ճիշտ ձևի վերլուծե, որը սխալ ձևի չես հասկնա, ու միսածս ինչ է, որ ասենք խոսքի էս դիտողությունը նոր համար որ ասենք խոսքի ով որ հետը կապ ունի իրա հետ, որ բան են, ուղղեն էլի այդ իրա սխալները, փորձեն կուղղեն, ճիշտ ճանապարհի վրա կանգնեցնեն, որովհետև իրա բաները միշտ էս տեսանյութերը մշտական նորություններ, ասեցի, քննադատումներ, վերլուծումներ, ու ոչ թե, ասենք, ոչ մի առաջարկություն չկա, էլ օրա, ինչ որ բան բուժելու էլի, հասկնաք կա, չէ, առաջարկություն, ինչ ձևի էս բանից, վիճակից դուրս գալու, ինչ ձևի պայքարելու, ոչ մի ձև։ Քանի անգամ է մենակ իրանը չէ, շատ ուժերի եմ առաջարկե բաները, բայց համարյա չմեկը ձեն չեն հանե, բացի լույսի բանակից։ Ահա։ Ու իրան է լսել եմ, գրեցի է օրա բանը, եթե դու չես կոչենե, թույլ տուր ինձի քու բանը, միկրոֆոնով ես կոչենեմ, բացատրեմ ժողովրդին էս ձևի օրակարգ բան։ Ու պատասխան չստացա։ Մի ով որ հետը էս բանը, հենց էս տեսանյութը շատ է էս մոմենտը, որ եթե ով որ կապ ունի էս բլոգերի հետ, կարողանաք, ասենք, իրան ուղղել էլի, եթե հասկնաք իմ ասածիս իմաստը։ Հիմա նայեք, մի հատ տեսանյութ ցույց տամ, հետո շարունակենք խոսալը։ Կան ամեն դեպքում հայեր, լավ հայեր, որ ամեն մեկը աշխարհում տարբեր կետերում իր լուռ իր գործն է արել եւ անում։ Լուռ իր գործն է արել, որի համար նաեւ սպանվել է։ Այո, որովհետեւ թշնամին մի նպատակ ունի՝ մեզ որպես տեսակ վերացնելու ու փակելու ընդհանրապես այս հայկական հարցը։ Այն ինչ որ հիմա այսօր կատարվում է մեր պետության հետ, մեր հետ, բոլորիս հետ, դա հայկական հարցը վերջնականապես փակելու պրոցեսն է, որովհետև քանի կա հայկական հարց, այդքան ժամանակ կասկածի տակ է դրվում եւ Թուրքիայի գոյությունը որպես պետություն, եւ Ադրբեջանի։ Ի վերջո, եթե մարդը դեռ չի հասկացել, նպատակը դա է՝ փակել հայկական հարցը։ Իրանք մի անգամ փորձեցին ցեղասպանությունով փակել։ Լսիկ, չէ, հիմա նայեք, ում դիք հայտնի չէ օրա թուրքի ծրագիրը են որ հային վերացնե։ Բոլորիս է դա հայտնի է։ Նորից էլի համարյա նույն բաներով իբր թե նորությունները, այսօրվա նորությունները ժողովուրդ նորություն կհամարեք, էս ռեժիմի, էս Նիկոլի ժամանական տասներում։ Ոչ մի նորություն էլ չկա, միակ վատ, վատ, էլ վատ ու վատ, էլ ուրիշ հեչ բան չես լսե։ Դրա համար իմ ասածս էն օրա, ժողովուրդ ջան, ով որ Հակոբյանին, ասենք, խոսքի հետ կապ ունի բան, մի հատ ձեր կողմից է դուք փորձեք բացատրեք, թե խնդրեք, թե պահանջեք, ասեք, որ Հակոբյան, հասկացանք, էս ինչ որ ցույց կտաս, լիքը տեղերից, լիքը կանալներից մենք կլսենք, բանը, դու բանը, բուժումներ առաջարկի, ինչ որ ծրագրեր, ինչ ձևի էս բանից դուրս գալու, չնայած ես ինչ սկսած ծամ է բերանը դրած առաջարկել եմ էս բանը, ծրագիրը համախմբվելու, որ նորա շատ կարևոր հարց է, ասենք խոսքի համախմբումը, գիտեք, որ թշնամին ամենաշատը կվախենա, որ հայը հանկարծ չհամախմբվի։ Հա, մեր ժողովուրդն էլ շատ զարմանալի է, որ եղավ արդեն երկու շաբաթից ավել է, 6-7 հատ տեսանյութ եմ հանել էս ծրագրով, հեչ մեկը չեն ուզել միանա, ոչ բաժանորդագրվեն, ոչ տարածեն, թե ժողովուրդն է կվախենա, չես հասկանա էս համախմբվելուց ինչի, չգիտեմ, որ փրկվին, կամ իրանց հարազատներին փրկեն, կամ էլ չէ գոնե իրանց փողերը փրկեն, եթե փողերի համար շատ կմտածեք։ Հա։ Երթանք առաջ։ Հիմա էլ ինչ ձևի առաջարկեմ, չգիտեմ, ժողովուրդ։ Ես իրան առաջարկել եմ, նախորդ տեսանյութերից մեջ էլ էլի կոչ եմ երել, ասել եմ, որ կրնաք դուք եք կիրառեք էս ծրագիրը, ծամած ծրագիր լրիվ արդեն չոտքի, տեսնիք ինչ ձևի ծրագիր է, շատ ուժեղ, որ համախմբել ժողովուրդին։ Եթե կխանդեք, նախանձություն է, կմտածեք, կաշեսով է, ինչ որ դուսպերձուկ է, մի ամիտ ծլել է, կուզե հմի ազգի հերոս դառնա կամ եսիմ ինչ, ախպեր, դուք երեք, դուք ձեզի համար ստեղծեք բան, ալիք, դուք է, ելեք էս ամեն ինչը քարոզները տարեք, ես է կողքից տեսնեմ ուրախանամ։ Ես օրա էքսպրես վարիանտը գրի առաջարկեցի տարբեր ուժերի, նույն թվում է Լույսի բանակին, Լույսի բանակը ստեղծեց կլոր սեղան, էլի կրկնեմ, իրա գոռոզ ամբիցիաների երեսից ինքը վեճ ստեղծեց, չհամաձայնվան, ելան ցիրուցան եղան էս ուժերը։ Մենք այդ սկսվելու վաղտը շատ ուրախացանք, ահա լավ է, սառուցը տեղից շարժվավ, հմի քաղաքական ուժերը կհամախմբին ու բնականաբար ավտոմատ ժողովուրդն է կհամախմբի արդեն։ Տեսնինք որ արդեն քանի ուժ դեղ միացան, թեկուզ 4-5 ուժ էլ որ միանան տարբեր քաղաքական, արդեն ժողովուրդը կզգա, որ այնտեղ է ճիշտը, հասկնաք կը։ Հիմի ես էլ ինչ ձև է առաջարկեմ, որ ժողովուրդ, որ կիրառվի, հասկնաք կը, ինձ համար մեկ է, ես եմ, դուք եք, դուք եք բաներ եք, կամ ձեր սիրած քաղաքական ուժերին էլ բաներ եք, առաջարկեք, ստիպեք, որ սկսեն մտածել հանրային կլոր սեղան ստեղծելու, ոչ թե ամեն կուսակցություն իրան կլոր սեղան ստեղծե, այլ ուժերի հրավիրե, ինչ որ իրավ ստեղ բանը, լույսի բանակը, հետո հիժրտան հմե ԱԺ բևեռը գնաց է իր համար, բաց է, դո կանոկուտ բաներ են, ասենք արդեն սկան բանից հետո, մի առաջ այդ խախտումից հետո էլ ԱԺ բևեռի բանին, կլոր սեղանին ես չեմ հավատա, որ մեկ էլ ուժեր կան էլի նորից, մա ով է դրա մասնակցել, կհետևեք, տեսեք, ամենա շատ չեն համախմբում։ Հասկնաք, դրա համար մեզի պետք է որ ստեղծվի հանրային կլոր սեղան, ժողովուրդի կլոր սեղան, հասկնաք, ու այդ ժամանակ արդեն ուրիշ էֆեկտ կեղնի, որ դիք հեչ մեկի սեղանը չէ, բոլորն է կուկան հավասարաչափ կնստին, հասկացաք, այդ ձևի, հա։ Մի նորից կփորձեմ այդ սխեման բացատրելը, բայց նախքան նայելը, լսելը ժողովուրդ, դուք պիտի անպայման այդ ձեր կուսակցական ամբիցիաները մի կողմ տնեք, գոնե մինչև էս տեսանյութի վերջ, ասենք, բան, չեղնիկ տրորվի, որ վայ ձեր կուսակցությունը հանկարծ դուրս չմնա, գա իշխանության բան, հասկնաք, ու լավ գիտեցեք, նայեք, մի կարևոր բան եմ բացատրեմ, լավ գիտեցեք, գիտեք որ այդ ձեր կուսակցության ինչքան որ հավանել եք, այս կուսակցությունները հատուկ սկան շատ են սարքել, ժողովրդին շեղեն ճշտից, ժողովուրդը չհասկնա որն է ճիշտը, մե տոշկեմ չկա ինչ որ բանը, 90-ականների սկզբներին կար մեկ գաղափար անկախության, պարոն Հայրիկյանն էր առաջնորդողը, հա, ժողովուրդն է այդ մեկ կողմով կերտար, գիտեր որ այդ մեր բանը նպատակն է ու համախմբված էր ամբողջ հայ ազգը, ճիշտ է, հա, հա։ Ու հիմա նայեք, այդ կուսակցությունները ինչ հումոր կսիրեք, ես էլ սենք անձամբ հումոր կսիրեմ, բայց էլի վստահ չեմ իրանց վրա, հասկնաք, որովհետև այսօր իրանք կնան ակազացիա նորա ռեժիմի ծառաներ են, բանը, զապաս կալյոսներ, միշտ դիք ես բացատրել եմ, որ սենք խոսքի դուք որ ծառայեք իրանց համար, հասկնաք, ոչ թե իրանք ժողովրդի համար։ Ու լավ-լավ բաներ խոսան, ճիշտ բաներ խոսան, լավ-լավ բաներ խոստան, որ սենք խոսքի իրանք առաջ ընկնին, դուք իրանց հետևից երթաք, հա, բայց կյանքում դուք իրանց ճիշտ չեք ենորա, իրանք ռեժիմի ծառա են։ Ինչ որ Նիկոլը, հիշեք, լավ, ճիշտ բաներ խոսաց, լավ-լավ բաներ խոստովավ, եկավ լրիվ հակառակը երավ, հեշ մարդը այդ վաղ հազրի չէր, որ Նիկոլը ինչ որ կեղտ է, հեշ մեկի մտքով չէր անցնի, չէ՞։ Նույն ձև է ձեր այդ սիրած կուսակցությունը, հասկնաք, ոնց այդ շատ ուժեղ մասնագետներ կաշխատին, խորհուրդներ կտան, ինչ, երբ ինչ ենեն, ինչ խոսան, հասկնաք, որ ժողովրդի վստահությունը քաշեն իրանց կողմը։ Բես օրա նախքան այս բանը ցույց տալը, սխեման ինչ ձևի համախմբվելու, դուք պետք է անջատեք, գլխներիցդ հանեք, մենակ լսեք այս մոմենտը ինչ ձևի է պետք համախմբվել։ Ու այդ վաղ նոր ճիշտը հասկնաք, չնայած բոլոր տեսանյութերից մեջն է ասե բացատրել եմ, ու ես լրիվ հասկնամ կը, որ շատ ճիշտ ծրագիր եմ մշակել ես, ինչ ձևի համախմբել, այդքան բանը, դիտողներ են եղել, բայց հեչ մեկը, ասենք, բան, դիտողություն չի եղել, որ էս ինչ բանը սխալ կսես կամ սիկսպես, ինչիտպես հարցեր, բան։ Բոլորն էլ լավ հասկնան, որ շատ չոտքի մշակած ծրագիր է համախմբվելու, մենակ ցավը այն է, որ չես հասկնա, այնտեղ կան նույնիսկ անկետաներ, որ գրած է հայրենասեր Արցախի նկար ու եսի միշտ դրած է, տեսանյութերը կղրկես, մի հատ պատասխանը չեն տա, հասկնա, նայենք, բայց ոչ մի բան չեն պատասխանել, ինչի չեմ հասկնա, հա։ Մի պատրաստվեք, լավ ճիշտ տրամադրվեք, որ ավելի ճիշտ ձևին հասկնաք, թե որն է ճիշտը, կուսակցության ցավ ունենաք, թե հայրենիքա ցավ, որն է ճիշտը ձեզի համար, որ ամբիցիաները, այդ կուսակցական ամբիցիաները հանեք շպրտեք, հասկացաք, դավայ, հիմի փորձենք բացատրեմ։ Դե հիմի տրամադրված ուշադիր լսեք սխեման, ինչպես համախմբվելու, նայեք, սկզբից ցույց տամ, նայեք, տեսնիք, չէ, այստեղ նկարները տարբեր ուժեր են, իրար հակառակորդներ են, որը արևմտամետ է, որը ռսամետ է, որը եսիմինչ է, եւ այլ ձևերի, նույն ձևն է ստեղ, նայեք, սիկ հիմի բացատրեմ։ Երբ որ մենք օրա բան եղանք, էս սենք խոսքի, նայեք, էս տեսանյութերին շատ բաժանորդագրվողներ եղավ, հասկնաք, գոնե մե 200 հազարի չափ է ինչ է, արդեն այդ վաղ զգանքը բոլորն էլ, որ արդեն ժողովուրդը էս կողմ է ուշադրությունը դարձրած, համախմբվել կուզե բան, ու մենք է արդեն կոչ կենենք, կպահանջենք, որ այս բոլոր ուժերը, դե ասենք նա, ասիկ մենք ստեղծենք ժողովրդի կլոր սեղան, հանրային սեղան, ժողովրդի բարբառով ժողովրդի սեղան։ Օրդիկ ոչ մեկ կուսակցության սեղանն է, չէ, այլ ժողովրդինն է։ Իրանք է պիտի ծառայեն ժողովրդին, ոչ թե ժողովուրդը իրանց ծառայե, որ իրանց ռեյտինգները բարձրացնե, հասկնաք, այլ իրանք պիտի ծառայեն ժողովրդին այս ուժերը։ Ու մենք պահանջենք կրոնական, ով ինչ որ առաջարկություններ ունի, ծրագրեր ունի, բան, մեկը, ասենք, կան խոսքի ռսամետ է, կապացուցե, որ ռսի հետ ավելի ճիշտ է, որ արևմտամետ է, կադիգե ապացուցե փաստերով, հասկնաք, այդ ձևի ախպեր մենակ ստեղ պիտի կանսեն, որ ամեկը իրանց բաներից, ալիքներից չենին, էսեն են խոսան, ժողովուրդն էսենք շատ բաներ չի հասկնան գրագիտությունից, ու հավատակը որը որին չես հասկնա, այդպես ժողովրդին ցրել են բանի մեջ, այսպես նա տարբեր ուժերի, տարբեր կուսակցությունների մեջ։ Ու նախքան այդ այս բանը մի հատ մոռացա, եթե տանք այդ բանը հարցն է պարզենք։ Մի նայեք, ժողովուրդը ինչի համար խմբված չէ, նայեք, 90-ական թվականներին չէ, անկախության ծրագիրները, պարոն Հայրիկյանները առաջնորդը, այդ մեծ ծրագիրներ, մեր ուղղություններ, ժողովուրդն է մեր ուղղությամբ այդպես համախմբված ամբողջ Հայաստանը ելան, համախմբված են, դրա համար իրականացրեցին բանի ծրագիրը անկախության։ Ու հարց դրեք, բա ուրա ժողովուրդը, ինչ եղավ այդ ժողովուրդին։ Նայեք, որտեղ է ժողովուրդը։ Նայեք, 50%-ը ասենք արդեն էլ հեչ մարդու չի հավատա, որը անտարբեր է այդ 50%-ից, որն է չի հավատա, հավատքը կորցրել է, էլ հեչ մեկի կողմը չէ, այն մնացած 50%-ն է, ասենք տարբեր կուսակցությունների հետևորդներ են տարել։ Ժողովրդին խուրդե ցրել են տարբեր կուսակցությունների մեջ մանրե, որ մանր մանր գրուպեկով չկրնանան ռեժիմի դեմ պայքարել, հեչ բան չկրնանան ենեն, հասկացաք։ Ու հիմի մեզի համախմբելու համար պետք է կուսակցություններին համախմբել։ Նու ոչ բոլորին, ընդհանուր առմամբ, ինչքան որ համախմբան, ժողովուրդը դոնց կողմը կդառնա, դիք 100%։ Ու կարող է մի քանի հոգի այնտեղ անգրագետ մնան ապուշավարի, դավաճան բաների, ուժերի հետևից, դիք չէ կարևորը, բայց ես վստահ եմ, որ մեր 70-80%-ը արդեն կմիանա այս ուղղությանը, հասկացաք, եթե մենք հիմի համախմբենք այս բաներին, քաղաքական ուժերին, ինչ ձևի պիտի համախմբենք, իրանք ասեցի, պիտի գան ստեղ ամեկը իրանց ծրագրերը առաջարկեն, ապացուցեն փաստերով բան ու նստած ախ որոշեն, ասենք կարող է մեկ կամ երկու վարիանտ եղնի կամ երեք վարիանտ, ինչ ձևի ասենք որ որոշուկ է, դիգե մենք կտնենք խոսքի բան, քննարկության մեջ, կա, չէ, Փառք Աստծու YouTube կանալի մեջ է, հիմի տեղեր կա, որ ասենք մենք դնենք քննարկության, ժողովուրդը քվեարկեկը, հասկացաք։ Ու նայենք, որը ժողովուրդը կընտրենք, կսենք, որ դիա, ժողովուրդը էս կուզե, всё, էս պտենեք։ Ու իրանք է ուզած չուզած արդեն այդ ձևի պիտի երթան, այդ ուղղությամբ, հասկացաք։ Ու ավտոմատիկի իրանք արդեն կսկսեն համախմբվելը։ Ու կռա մեր ուժը չհամաձայնվի բան, թողնի ռադը քաշե, թող երթա։ Որ ուժն էլ որը հանկարծ չի կամյանա այս ծրագրին, հանրային կլոր սեղանին, ուրեմն այդոնց գլխաներիցս հանենք, խաչ կքաշենք վերեկը, դոնք ուրեմն ռեժիմին ծառայող ուժեր կհամարվին։ Թեկուզ ան, ես սկսեմ ինձ են խոսքի, որ ուժին ես որոշ չափ վստահ եմ կը, հետևեմ կը, բան աջակցեմ կը, այդ ուժը որ հանկարծ ստեղ չեղավ, ուրեմն всё, ես խաչ կքաշեմ այդ ուժի վրա, համարելով որ դիք ռեժիմի ծառայող կապիկ ուժ էր դավաճան։ Հասկացաք, չէ՞, ճիշտ ձև այդպես կեղնի։ Հա։ Ճիշտ է, ցավալու կեղնի, բայց այնքան ցա լավ կեղնոր մենք հայրենիքը փրկելու, մեզ կարևոր հայրենիքը փրկելու մեզ ուժերս համակիր դառնալը մեզ կարևոր չէ։ Մի նայեք, իրանք որ արդեն համախմբան, չէ, ձևի, եկան մի գաղափարի, զտեցին իրանց ծրագրերը բան, եկան մի գաղափարի, մի ուղղության, արդեն ժողովուրդը ավտոմատիկի կհամախմբվի, ժողովուրդ, հավատացեք։ Այդ տարբեր կուսակցություններից կսկսեն սաղ ստեղ կենտրոնանալ, էս մի ուղղության վրա, բնականաբար դիք արդեն, դիք նույնիսկ բնազդել է մարդկային, դիք այդ ձև է։ Այդ ձևի բնազդ ունի մարդը շատը, որոնք որ тем более անգրագետներ են։ Ու այն մեկ էլ 50%-ն էլ որ ասեցի, բանը, հավատները կորցրած են, բան, այդ 50%-ից մեկ 25%-ն է առնվազը, արդեն կսկսեն աշխուժանալ, դոնք եկը միանան այս ծրագրին, արդեն համարյա 75-80%-ը կազմե ժողովուրդը։ Էլ չեմ ասե դասի սփյուռքի հայերն է, շատերն է կնա, արդեն տեսան որ ասես ճիշտ ազնիվ վարիանտ կա, ծրագիր, որոնք եկու կան, ասենք կոչենելուց որ կարող է կոչենես որ դուրս ելնին, որ ռեժիմա վերացում են ու շատ դրսից է շատ մարդիկ կարող կեղնին, դիք 100%։ Հա։ Ասենք Քոսկյան, ես եմ մի օր ասեմ, ես էլ Հայաստանում չեմ։ Ես էլի առաջարկել եմ տարբեր ուժերի, ձեզ է կսեմ, ծամել կուլ տալ, ծամածը կուլ տալ է պետք։ Դուք եք կռնակ, չխանդեք ընձի, չնախանձվի կորա, ես ընձի առաջ կգցեմ, դուք է ձեզի համար ալիք բացեք, դուք է քարոզեք բաներ եք, ավելի ձեզի հեշտ կեղնի տեղում, քան ընձի, որտեվ ստեղ ես չեմ կռնա, ում դռնե դուռ եկնի ախպեր, դա օտար ազգի մեջ է, իրանց հեշտ պետք է չէ Հայաստանի հարցերը, բայց Հայաստանում դու կռնանա ավելի հեշտ կեղնեն բանը, որ դռնե դուռ է կռնա կգնիկ ծանոթները, բաները, համոզեք, բացատրեք, առաջարկեք ու կպցնեք, խմբեր, բան շատնա ավելի արագ ձևի կեղնի, մեզի արագություն է ստեղ պետք։ Ես սկսեմ, ես բլոգեր չեմ, ձեր լայքերը ինձ պետք չէ, լայք կռնակ вообще չտնեք է, հեչ ինձ կարևոր չէ, ինձ կարևորը էս բանը, համախմբվելու բան, որտեվ առաջի կարևոր քայլը էս է, մինչև չհամախմբվի, ինչքան կուզե լավ ծրագրեր եղնի, ազնիվ ուժ եղնի, չեն կրնա իրականացնել։ Դրա համար պիտի ամեն ինչ այսպես համախմբվեցվի, հետո նոր արդեն տրվեցվի մեկ էլ քայլերը առաջ երթեցվի։ Հասկնաք, դե ասենք խոսքի լույսի բանակն էլ այսօրվա օրով բանի վերածնունդի ծրագիր է։ Ես անգամ կարել եմ, որ ադիկ մինչև չհամախմբվի ժողովուրդը, այդ կու վերածնունդը անհնար կեղնի կատարել, քանի հոգով պիտի ենեք, որ այդ քիչ քանակով հեչ բանը չի ստացվի։ Դրա համար առաջի քայլը պիտի մեզի համախմբելն է, հասկացաք, ճիշտ կսեմ, չէ՞։ Հա, եթե ճիշտ բաներ չեմ ասել, գրեք, գրեք կոմենտարիաների մեջը, էս բանը սխալ ըսիր կամ պաս թողեցիր, բայց ես ախպեր, քանի տեսանյութ բացեմ թողե բացատրել եմ, եթե հանկարծ ճիշտ չեղներ, սխալ բաներներ, ես արդեն դիտողություններ ստացած կեղնեի, բայց ես վստահ եմ, որ հեչ մարդ է առանց, ասենք, աստավանի չի, սա դե օրա գրեց, օրա, սա դե բաներ գրել ես, բան, օգուտը ո՞րն է առանց ապասնավատենելու, պիտի փաստերն է հետը, չէ՞, ինքը գրե։ Հասկացաք։ Հիմի նայեք, սկամ բանը, բացատրեցի, ստեղ էլ ինչ կա անհասկանալու։ Ուրեմն մենք սկզբից համախմբում ենք բանը, բաժանորդագրվելով, քանակը շատացնելով, այն վախտը հետո արդեն կոչ ենելով, բերել նստեցնելով հանրային սեղանին, էս քաղաքական այրերին, ու իրանք համախմբ, ինքը այդ վախտ արդեն ժողովուրդը լրիվ համախմբված կդառնա։ Ու մենք արդեն կսկսենք կիրառել մինչև վերջ ու իրականացնենք կդիկ 100%։ Մենակ ձեզի պետք է անտարբեր չեղնելը, հասկնաք, անտարբեր եք, անես, էլի կսեմ, մարդ կա անտարբեր է, չի մտածե, թե հետո ինչ պիտի կատարվի, սենք խոսքի մարդը կա նա բանը, հույսը դրել է, որ Հայաստանը, սենք խոսքի մեծ երկրներին, կարևոր երկրներին, վերցնենք, սենք խոսքի Ամերիկան, չէ՞, կսե Ամերիկային պետք է Հայաստանը, կա բան, порядок կենե, ուշ թե շուտ։ Հույսը դրել է այդ մոմենտով, բայց դիգե անհավատալի վարիանտ է ու երբ գա, երբ ինչ ենե չիտես, ու սենք լավ, եկավ, բան էրա, порядок էրա, վերացրավ էս կեղտոտ ռեժիմը, դրեց իրա Մարիանի հետքին, չէ՞, ժողովուրդ։ По-любому, դիգ է։ Եթե ինքը եկավ ազատագրեց էս երկիրը, սենք խոսքի էն բան, կոմի, չէ՞, սենք Ռուսաստանի ձեռից ազատագրեց, իրա ձեռի տակը պիտի քաշե դարձնե, իրա տենչի գա։ Ինչ որ սկանդալներ օգտագործել է Ռուսաստանը, նույն ձև էլ ու ցանկացած երկիրը, մենակ իրա շահերով։ Հասկնաք, եթե մենք չմաքրենք երկիրը, порядок չբերենք, ուրիշ նոր եկավ порядок բերավ, յանի իբր порядок բերավ, մաքրեց, իրա Մարիանի հետքին կդնե, ու էլի նույն պատմությունը, ու սենք նայեք, սոր տարբերությունը հմի, եթե փրկե յանի իբր թուրքից, բայց դուք կանը հավատալու բան չէ, երկրորդ կարևոր հարցն է բացատրեմ, հմի նայեք, ես այդ բանին օրինակ համաձայն չէի, այդ բացատրություններին, իմ բացատրությունս ես սկսեմ, որ ասենք խոսքի մենք օրա մաքրենք երկիրը այս ամեն կեղտից բանից, հասկնաք, դնենք մեր ընտրած բանը, կառավարությունը, որ նոր կեղնի հայամետ, արդեն մենք կընտրենք ոչ թե ասենք կան ինչ որ մեզի զավթեն, այլ մենք կընտրենք, որ երկրի հետ ինչ ձևի, ինչ պայմաններում դաշնակցություն եւ այլն, եւ այլն, եւ կրնանանք կհզորանանք, ոչ թե մնանք էլի ստրուկի կարգավիճակով որպես օբյեկտ, այլ սուբյեկտ։ Մենք ընտրենք, մենք խոսք ունենանք ասելու, մենք կրնանանք ինչ որ բաներ պայմանավորվել ու այդ ձևի կարողանանք կհզորանալ։ Հասկացաք, չէ՞, մի սոր տարբերությունն է որն է։ Դոր համար ես էլի կսեմ, ինչ որ խաբենքը հույս կտան ընտրություններ բան, ընտրությունների համար է անցած ռոլիկի մեջ է ես քանի փաստերով ապացուցել եմ, ընտրությունները անհնար է, օրա հանկարծ ռեժիմա վերացում է, ռեժիմա փոխություն է անի։ Հիմի մի հատ ռոլիկ է այստեղ ցույց կտամ ընտրությունների հետ կախված, նայեք։ Հիմա ուշադիր նայեք, մկրատը բերում են։ Հիմա վերցնում է այս կինը մկրատը, որ արկղը բացի, երկու կողմի պլաստմասաները, պարզ երևում է, այս մեկը կտրեց, մյուսը նույնպես ձայնով լսում է, որ կտրում է, նայեք, ահա, կտրելու պահը մի հատ նայեք։ Ահա, իսկ հաջորդիվ, տեսեք, վերցնում է, ձգում է, ինքը դուրս է գալի, ինքը բաց է։ Արկղը եղել է բաց, հետո նոր կտրում է ինքը, տեսեք, վերևում կտրում է, նորից ուշադիր նայեք, քաշեց դուրս եկավ, նոր օդի մեջ կտրում է ինքը այս պլաստմասի կտորը։ Մի անգամ նորից մոտիկից նայեք շատ ուշադիր, տեսեք, քաշեց, դուրս եկավ։ Այսինքն արկղը եղել է բաց, մինչ այստեղ բերել է։ Կպած էլ չէր, քաշեցիք դուրս եկավ, հա, ոնց որ։ Ոնց կպած էր։ Չէ, մինչև կտրելը, հա, քաշեցիք ելավ ինքը, չկտրեցիք։ Կտրեցի։ Չէ, մինչև կտրելը, քաշեցիք դուրս եկավ առանց կտրելու։ Քաշեցի, հանեցի վրայից։ Լավ, ընթացքում նայեք, մի հատ նայեք հայացքը, լարվածությունը մեր ճիշտ նկատելու համար, որ Չէ, ինքը ճիշտ մինչև նկատեցի, մի հատ մկրատը դեմքին, դուրս եկավ, հայացքին, աչքերին նայեք, տեսեք ինչ ձև է իրեն մատնում այս կինը։ Մի հատ նայեք Մինչև հայացքին, աչքերին։ մկրատը Տեսեք իր դուրս լարվածությունը։ եկավ ինքը, ես Նկատեցի՞ք։ Հələ հայացքին նայեք, լարվածությանը նայեք։ Համենայն դեպս մնացածը կտրվում էր։ Բայց ստացվում է մկրատը ձևական շարժում արվեց։ Ու այս խայտառակ ընտրությունների պատասխանը բոլոր ընդդիմադիրներով պետք է տաք։ Տեսեք, թե ում ձեռքում եք հայտնվել, հարգելի քաղաքացիներ։ Տեսեք, թե ում ձեռքում է հայտնվել մեր ամենաթանկը, մեր հայրենիքը։ Մարդկանց ուժերը սահմանափակ են, որոշումները պետք է կայացնեն ինստիտուտները։ Կառավարությունը ես եմ, չի կարա որևէ մեկը իմ դիրքորոշմանը հակասող դիրքորոշում ունենա։ Որոշումները պետք է կայացնեն ինստիտուտները։ Ով դիրքորոշում հայտնել է, թող դիմում գրի գնա։ Հենց հիմա թող դիմում գրեն, շենքերից դուրս գան, եթե ոչ ես ինքս նրանց կհանեմ։ Էժանագին սուտասանության այս դրվագը վերածվեց հայրենահանձնման, մեր անվտանգության տոտալ ձախողման, արդարադատության ապօրինի վերահսկման։ Հայաստանը սրա ձեռքից ազատել է պետք։ Տեսեք, թե ում ձեռքում եք հայտնվել։ Տեսաք, չէ՞, ինչ ձև է կայանում ընտրությունները, էլ չեմ ասե, վերջերս ընտրությունները Էջմիածնի, տեսաք այնտեղ ինչ կատարվավ, մես որ այդ մոմենտով հույսերդ կտրեք ընտրություններին, հետո որ կսե ընտրության անուն կու դա, ուրեմն դոնք ռեժիմի աշխատող ծախվածներ են։ Մենք ընտրություններով չենք փրկվի, ավելի կխոր գնա մեր վերքը։ Մեզի պետք է ելնել հեղափոխվել, հեղափոխությամբ փոխել ռեժիմը։ Հասկացաք, սկամ բանը։ Մի դե փորձեք, չգիտեմ, դուք ձեզի նորից կրկնեմ, դուք ձեզի որոշեք, բացեք ալիքներ, այս ծրագիրը առաջ տանելու, թե բաժանորդագրվեք, շատը ծնեկը, դիգե դուք գիտեք։ Ես իմ սազս այն օրը, ես կուզեմ, որ այս ծրագիրը կատարվի, երկիրը փրկվի, որ ես էլ ախպեր կրնանամ գոնե քիչ գլուխս վեր պայած, ամոթուց կամ մարդիկ ստեղ գիտեն ինչ կկատարվի Հայաստան, խոսալու տեղը չունին էլ հայերը համայրա։ Գլուխները կախ, ամոթի տակ, տեսնինքը մեկը ցար կան ծանոթներ, որոնք որ զբաղվինքը կուկան նկարներ ցույց կտան Փաշինյանի, ստյանա խոնարհվել է, տո Ալիևի դեմը, տո են Տոկաևի դեմը, տո եսիմինչ, կեշտա անասնակերը բերե ժողովուրդի վրա, եսիմինչ բանենե, ծախե, կեշտնե ժողովուրդին։ Կարոջի մի տեսանյութներ ցույց կտամ ընտրությունների, որ էդը տեսնիք, հասկնաք, որ ընտրությունների վրա вообще չի կարելի հույս դնել։ Ну-ну, давай сюда. Пожалуйста. Горячий, как надо, ты все понял. Рад стараться.